Բարև ձեզ։ Եթերում հյուսիսային Ամերիկայի արևմտյան թեմի առիշնորթանի պատրաստած հաղորդաշարն է, որտեղ խոսենք մեր եկեղեցու ծեսերի, տոների ավանդությունների մասին։ Այսօրվա մեր թեման Սուրբ Սարգիս տոնն է։ Մեր ծաղարում հյուրընկալել ենք արևմտյանի երիտասարդած բարիч Տեր Ավետիս քահանա Աբովյանին։ Որնեցեք դեր այդ։ Աստված օրնի։ Ո՞վ է Սուրբ Սարգիսը մեր հայ առաքելական եկեղեցու որ ծույցում, տոնացույցում։ Ամ Կարծում եմ թե ամենասիրված սրբերից մեկն է Սուրբ Սարկիսը, ազգությամբ հույն, ծննդով Կապադոկիայից, որը ապրել է 4-րդ դարում։ Եվ լինելով հռոմեական քաղաքացի, հռոմի քաղաքացի եւ զորավար, Կոստանդիանոս կայսեր կողմից իր ծննդավայրում Կապադոկիայում նշանակվում է որպես պատասխանատու զորավար, եւ իր ծառայությունը այնտեղ շարունակում, սակայն հաջորդ կայսեր Հուլիանոս uğածողի գահակալության ժամանակ մեծ հալածանքներ են սկսվում Հռոմի ամբողջ կայսրության շրջանակներում եւ նաեւ Կապադոկիայում եւ բոլոր այն զորավարներն ու զինվորները, որոնքoverlineպաշտ քրիստոնյաներ են, հալածանքների են ենթարկվում այդ շարքում նաեւ Սարկիս զորավարը, որը որ Կապադոկիայից հեռանում է եւ գնում Հայաստան, սակայն որբեսի Հռոմի եւ Հայաստանի միջև որևէ դժվարություն պատերազմական քաղաքական դժվարություն չսկսվի, այնտեղից տեղափոխվում է Պարսկաստան եւ Շապուհ II թագավորի կողմից ընդունվում սրտաբաձ եւ նշանակվում է Պարսկա հռոմեական սահմանի վրա որպես զորավար, պատասխանատու զորավար եւ ավանդույթը ասում է որ շատ հաղթանակներ է կրում եւ սիրված զորավար է դառնում, սակայն նրա խրիստոնյա լինելու եւ քրիստոնեությունը քարոզելու բանակում զինվորների շրջանակում քրիստոնեություն քարոզելու լուրը հասնում է նաեւ արկունիկ, པարսի ցարկունիկ, եւ շապուհ II թագավորը նրան հravirume իրենց կրոնական մեծ տներից մեկին եւ Սարկիս Զորաբը հասկանալով ծուղակը, թագարտը, այնուամենայնիվ գնում է տոնին եւ իր հետ տանում է նաեւ իր ворթուն որի անունը Մարտիրոս էր եւ անխուսափելի տեղի ունելում եւ տոնի ժամանակ շապուհ թակավորը նրան նրանից պահանջում է երկրպագություն པարսից չաստվածություններին եւ կրակին սակայն բարեպաշտ քրիստոնյա զորավարը իհարկե չի որանում իր գրոնը եւ ընդհակարակը սկսում է քրիստոնեություն քարոզել եւ հենց այդում մոգերի կողմից ուրեմն Ա, սպանվում է ծեցով, սպանվում է նրա ворթին Մարտիրոսը, իսկ Սาร์քիս Զորավարին հրամայվում է որ տան տարվի քաղաքից դուրս գլխատվի, եւ գլխատվի։ այդ Եվ այդտեսել ուրաման Մարտիրոսանում է Սาร์քիս Զորավարը եւ նրա ворթին Մարտիրոսը։ Բացի այս դեպքը շարունակվում է իհարկե եւ 14 քրիստոնյա զինվորներ, որ հավատարիմ էին իրենց Զորավարին եւ որ ամենակարևորն է իրենց ծիրոճը, մեր ծիրոճը Հիսուս Քրիստոսին, որոշում են որ գնան եւ գտնեն մարմինը ४. հավատացյալ զորավարի եւ ա, այսպես ծեսով հարգանքով հողին հանձնեն եւ այդ ընթացքում նրանք էլ որովհան բռնվում են Պարսիից զինվորների կողմից եւ նրանք էլ են նահատակվում եւ ա, սակայն որովհետեւ այս համբավը այս դեպքը տարածվում է քրիստոնյաների շրջանակերում քրիստոնյաները շարունակում են փնտերտուքը եւ գտնում են զորավարի մարմինը եւ տեղափոխում ասորիկ եւ հանձնում հողին հինգերորդ դարում Մեսրոպ Մաշտոց եւ որ աիցելում է ասորիկ նրա մասունքները վերում է Հայաստան եւ Վանի նահանգի կարպ ավանում որը մեն հանձնում են հողին։ Այս դեպքը, որով հետև նաև կապված է հայերի եւ հայաստանի հետ եւ նրա վկա լինելու եւ մարտիրոս լինելու այս գեղեցիկ պատմությունը նաեւ պատճառի հանդիսանում, որ հայոց մեջը մեծ համբավ ունենա սուրս սարկիս զորավար եւ իր տոննել ամեն տարի ուրեմն հունվարի 11-ից փետրվարի 14-ը անկած այդ հատվածում է որ շարժական տոնը եւ հաջորդում է հնգորի առաջավորած պահք կոչվող ուրեմն պահքին որ ժողովուրդը շատ անգամ նաեւ սրան կոչում է սուրս սարկսի պահք միայն այն պատճառով որ նախորդում է սուրս սարկսի տոնին բայց որևէ կապ չունի Տերը դե իսկ Սուրբ Սาร์քիսսը ինքնին ինչով է կապված այդ դեպքում երիտասարդների հետ, որ համարվում է բարեխոս երիտասարդների։ Ամ որը մ Abandonuty ta ասում է, որ զորավարը երիտասարդ տարիքին աղջիկը փողծրել։ Abandonություն ավ, կա, որ աղջիկը հույն է եղել, միուս Abandonությունը, որ հрья եղել, բայց կարևորը որ իր մեջ այդ սերն է ունեցել եւ այդ սիրոց ուրեմն դրդված է այդ կային դիմել եւ դրա համար երիտասարդներին կարծեմ թե ամենասերտամոտ սուրբն է որովհետեւ այդ սիրահարված վիճակում երիտասարդները կարծում են եւ երեւի իրավացի օրեն որ, որ սուրբ Սարկիսաս ամենա ճիշտը պիտի իրենց հոգեվիճակը հասկանա եւ ամենալավ բարի խոսը պիտի լինի որպես իրենց սրտի երազանքները կյանքի երազատները իր կատարածվեն դրա համար է որ մեծ համբավ ունի նաեւ ը մյերիտասարտների շրջանակներում Սա փաստորեն հոգևոր եւ եկեղեցական կողմն է, բայց շողովուրդը, այսինքն նախնիների տատիկ-պապիկները վերելեն մի ուրիշ ավանդություն՝ աղիբլի թൂട്ടելու միտքը։ Դրանով իսկ երևի ապրել է նաեւ տոնը, ապրել է նաեւ այս ավանդությունը։ Աղիբլիթը ինչով է կապված այսքան Ուրեմն աղիբրիթը ուրեմն առաջավորած պահքին է հաջորդում սուբսարկսի տոնը։ Եվ այդ պահքը շատ անգամ կոճում են Սուրբ Սարգսի պահք, բայց Սուրբ Սարգսի տոնի հետ որևէ կապ չունի առաջավորած պահքը։ Սակայն որովհետև նախորդում է Սուրբ Սարգսի տոնին այդ 5 օրյա պահեցողության ընթացքին շատ երիտասարդներ նաև ծոմապահություն են անում։ 5 օր ուրեմն ծոմ են բահում եւ նախորդ օրվա երեկոյան աղի բլիթ են ուտում եւ առանց ջուր խմելու քնելու են գնում և գիշերը իրենց երազի մեջ տեսնում են այնեակին, որի հետ պիտի կապեն իրենց կյանքը, իրենց երջանկությունը։ Նա պիտի լինի, որ իրենց ջուրտա կամ իրենցից ջուր վերցնի։ Եվ այս այս է ability-ը, avant-duty-ը։ Դուք ասացիք ծոմապահությունից, եթե ծոմ չեն باحել կամ parta-դիր է ծոմը باحելը։ Ամ um, Ութ դու հիմա գիտեմ որ ոչ մեկը էլ գրեց ծովն չի փահուն parzapes արել եմ Եթե եթե շատ սիրահարված ես իսկապես ուրեմն ծովը ոհո 5 օր ոչինչ չտանի իքտոր ավանդույթ դժվար չի յերիտասարների համար դժվարություն չկա Սա իհարկե կատակով բայց այդ է ավանդույթը կարող են վերջի օրը ծովն փահել կարող են փահեցողությամբ անցկացնել բայց որ ամենակարևորն է թերևս մեր յերիտասարներին նաև ամ իրենց ցանկի համար աղոթել է սովորեցնում այս տոնը եւ այս պահեցողության այս ժրջանը որովհետեւ նաեւ ոչ միայն մեր հոգեվոր ցանկի մեջ, այսինքն ի նկատի ունեմ ավելի եւ որ եկեղեցի են գնում, պատարագ են գնում, մեր աղոթքը կարեւոր է, այլ նաեւ ամենօրյա աղոթքն է մեր կարեւոր, որը որովհետեւ կարողանանք նաեւ խնդրել աստծո մեր աշխարհի այս կյանքն այրաշնորհտի մեր քայլերը առաչնորդի դեպի ճիշտ ճանապարներով անցնելու եւ թերեւս է գեղեցիկ մի ավանդույթ է որ մեր երիտասարդներին կարող է նաեւ աղոթել սովորեցնել։ Եթե չեմ սխալվում, նաեւ իր մեջ ավանդությունն ունի որ երիտասարդները հավաքվում են միասին են պատրաստում աղիբլիցը, բացի դրանից փոխինդ կամ ալյուր լսում են զուտ ըգի վրա դնում տանկատուրին կամ տրանարչեվ։ Տանկատուրի հետ կապված ուրեմն երկու ավանդույթ կա։ Առաջինը պահքը լուծելու, այսինքն շափատորը, պահքը լուծելու առաջին կտորը, որ պիտի իրենք ճաշակեին դնում են տանիքին, տանտանիքին եւ տեսնում տեսնելու թե ակრავը այդ կտորը վերցնելով, ում տանտանիքին պիտի թերճի եւ ուտի այդ կտորը կամ որ ուղությամ պիտի թերճի, որովհետեւս իրենք էլ հասկանան, թե իրենց գանկի entrial-ը որ կողմից պիտի լինի կամ որ տնից պիտի լինի։ Իսկ երկրորդ ավանդույթը դա ալյուր դնելն է, որ դրան մոտ կամ տանիքին դնում են եւ առավոտյան ծնողները արթնանալով ուրեմն տեսնում են Սուրբ Սարգիս զորավարի դիու սմբակի տեղը եւ այդ ալյուրով փոխինս պատրաստում եւ ճաշակում։ Итак, Кирилл, э, наёв, որเปс յերիտասարդաց варіչ of аравել շատ են շփվում յերիտասարների հետ, հատկապես Հայաստանից հեռու եւ այս օջախում այս թեմում յերիտասարների մեջ ավելի շատ օրինակ օտար սուրբը, որը կրկին ավելի Ա, ասում են սիրո բਾਰੇ խոսելի սուրբ վալենտինի մասին են խոսքը գնում եւ սուրբ Սարգիս։ Ինչպես են հիմա հայ երիտասարդները իրենց մեջ զգում կարեւորությունը, տարբերությունը զգում են, որ սուրբ Վալենտինը ամեն դեպքում որքան էլ турք են տալիս, Ա, ինչպես ասեմ, գեղեցիկ սրտերով, բացիկներով կամ նման բաներով ավելի շատ է գովազդվում եւ ավելի շատ է տեղի դալիս մեր աշխարի կյանքում, բայց նայվ <N> քա սուրբ Սարգիս արդյոք մեր երիտասարդները իրենց մեջ կրում են data որ ավելի կարևոր է մեր հայ առակելական եկեղեցու սուրբի։ Ցավոք սուրբի ուրեմն լավ բառը ասացի գովածվող գովածվել բառը ասացի շատ անգամ նաև մեր տոները մեր հոգևոր եկեղեցական տոները շահագործվում են եւ օրինակ սուրբ Վալենտինի տոնը ավելի արևմտյան եկեղեցիներում ընդունված տոն, բայց այսօր այսպես տոնտեսական mm. միջոցներ ելնելու ընկերությունների համար ուրեմն հնարավորություն է եւ այո շատ ավելի գովազդվում է ուրեմն ոչ միայն եկեղեցու կողմից այլ նաեւ աշխարհիկ ընկերությունների, որոնք կարողանում են նաեւ իրենց համար հաջողություններ ապահովել։ Ինչ վերաբերում է Սուրբ Սարկիսի տոնին, ուրախ եմ նշելու որ տարիներ առաջ Գարեգին Վեհափառ Հայրապետը հայտարարեց որպես յeriտասարդության տոն, այսինքն Սուրբ Սարգսի տոնն է մեր հայերիս համար, հայ եկեղեցու համար յeriտասարդությանը նվիրված տոն եւ արդեն պատճառների մասին խոսեցինք եւ խոսեցինք թե որոնք են պատճառները, որ Սուրբ Սարգիսը որպես բարեխոսող է նաեւ յeriտասարդների համար, ցիրահարների համար եւ ավելի լավ կլինի ուրեմն հավատարիմ մնանք մեր արմատներին, որովհետեւ դրսից եկած տոնները ոչ մի կապ չունեն մեր արմատների հետ։ Եվ աղավաղում են նաև մեր արորյան, աղավաղում են մեր մշակույթը։ Գեղեցիկ տոն է Սուր Վալենտինի տոնը, բայց կարծում եմ, որ մեր հայրերի հետ որևէ կապ չունի։ Եվ հրաշալի կլինի, եթե նաև այստեղ մեր համայնքիցներ Սփյուռքում սուբսարկսի տոնն էլ ավելի այսպես տարածում տարածում գտնի եւ ու, ուրախում ասելու որ ա, արդեն եկեղեցիներ ունենք որոնք ամեն տարի ավանդույթ է դարձել որ երիտասարդներին դա բոլորին հրա�, հրավիրում են Սուրբ Սարգսի տոնին ժամերգություն ենք անում, խոսում ենք այդ թեմայով, բացատրում ենք, որտերից է գալիս, ինչ է խորուրդը, ինչ է իմաստը, եւ նաեւ օրինակ Հոլիվուդի Սուրբհովան ու Կարապետ եկեղեցին կազմակերպելով այդ ա, ամենը, նաեւ աղիբլիտներ են բաժանում եւ 700-ներով հայտնաբերել։ Կարոوانան նաեւ մասնակցելով այդ նույն հնարավորություններից օգտվել։ Իսկ Հայաստանում հայերենիկում շատ ավելի տարածված է, ուրեմն տոնը, շնորհիվ ազգիս վեհապարի Գարեգին II հայրապետի, որը հայտարարեց Սուրսարքսի տոնը, որտեղ երիտասարդության օրդնության տոն։ Իսկ այստեղ ես գիտեմ, որ Հայաստանում բոլոր եկեղեցիներում նաեւ այդ գիրակի լինելու է, է հա Քարի, պատարակից հետո հերտասարների օրնության օր, այսինքն հերտասարներն են օրնվելու են ատորը, այստեղ լինելու է մեր եկեղեցում այդ պատարակից հետո։ Ուրեմն ավանդույթային է որ այդ շափատ օրը, ուրեմն Սուրբ Սարգսի տոնի օրը Սուրբ Սարգսի անունը կրող եկեղեցիներն են որ պատարակ են ունելում բոլոր մեր ուրեմն թեմերում և մեր թեմում էլ ուրախ եմ ասելու որ ունենք Սուրբի անունը գրող եկեղեցի Սանտա Կլարիտայի Սուրբ Սարգսիս եկեղեցինը որը որ մեծ միջոցառում ունի նաև որի մասին կարծեմ պիտի հայտարարեք դուք ուրեմն ավելի Սուրբի անունը գրող եկեղեցիներն են որ պատարակ են ունենում եւ ավելի այսպես լայնաцավալ են նշտոնը այո ուրեմն ամփոփելով Սուրբ Սարգսիսի տոնակատարության ընթացքը ասենք որ Աշխատ օրը հունվարի 3-ին, երեկոյան ժամը 8-ին Սուրբ Հովանու-Կարապետ հայ ռ եկելական եկեղեցումը, որը գտնվում է Wine North Wine փողոցի վրա 1201, Լոս Անջելեսում, կատարելու է ժամերկություն եւ աղիբլիտներ են բաժանվելու յետասարներին, իսկ հաջորդ օրը հենց Սուրբ Սարգս Սիտոնին հունվարի 4-ին էլ լինելու է մեծ հանդիսություն, մեծ խնջույք որը կազմակերպում է Սուրբ Սาร์քիս Եկեղեցին, այն գտնվում է Երեկոյան Caesar Banquet Hall-ում, հանդիսությունների սրահում։ Մանրամասների համար կարող եք զանգահարել 818 388 7759 Arletin։ Շատ շնորհակալություն Ձեր այр բարձաբանությունների համար։ Հուսով եմ լիկա հանդիպենք մեր հարգարման շրջանակերում այլ թեմաներ շուրջ զրուցելու Սրով, համար։ 0 0 Աստված օրհնիցες, ձեզել ուժ ու կարողությունը տա, որովհասես հաղորդումով նայ վասնենք մեր ժողովրդին, հասնենք մեր, մեր երիտասարդներին, որովհասի բոլորն էլ նայ վ իրենց ամենօրյա կյանքում մաս կազմեն եկեղեցու կյանքին։ Ամենացիկ։ Բարի ծառայություն։ Շնորհակալություն ուշադրության համար։ Հուսով եմ, մեր հաճորդները օգնես ձեզ բարձրաբանել ինչ է surplus Sarkis Ton-ը, ինչպես պետք է տոնել եւ հատկապես ծնողները թող երիտասարդներին օգուցում ցույց տան, որպեսզի հնարի չեփ շատ կապված մնան մեր հայր առակելական եկեղեցուն եւ ավանդությունն էլ ճիշտ պահեն։ Շնորհակալություն, հաջողություն։